Das hängt der Inch des Kuni Hypothese, Logistik, Regressia et Epcom. Ինչպես հիշում ենք նախորդ դասից, մենք ուզում էինք, որ հիպոթեզը լիներ 0 1 միջակայքում եւ հիշում ենք, որ գծային ռեգրեսիայի դեպքում h θ x-ը մեր հիպոթեզը ուներ հետեւյալ տեսքը. Այն հավասար էր θ տրանսպոզված x-ի։ Լոգիստիկ ռեգրեսիայի դեպքում մենք ձևափոխենք այս ֆունկցիան եւ կգրենք, որ h θ x-ը հավասար է j մի j ֆունկցիա θ տրանսպոզված x, որտեղ j ֆունկցիան կունենա հետեւյալ տեսքը 1 բաժանած 1 գումարած a մինուս θ աշչում։ Այս ֆունկցիան կոչվում է զիգմոիդ կամ լոգիստիկ ֆունկցիա եւ ունի հետեւյալ տեսքը։ Եթե փորձենք նկարել, ապա այդ ֆունկցիան մոտարապես ունի հետեւյալ տեսքը։ Մոտենում է 1-ին, քանի z-ը մեծանում է, եւ քանի z-ը փոքրանում է, ցկտում է 0-ի։ Եվ z-ը, երբ որ հավասար է 0, այս ֆունկցիայի արժեքը հավասար է 0.5-ի։ Պաշտոնյուն սա z ֆունկցիան է։ Եկեք մեկնաբանենք մեր հիպոթեզը։ Պաշտորեն ստացանք, որ h θ x-ը դա մեր հավանականության գնահատումն է, y-ը հավասար է 1-ի համար x մուտքի դեպքում։ Եկեք բերենք օրինակ, մեր սպամ ոչ սպամ էլեկտրոնային փոստի օրինակի վրա, եթե ասենք x-ը հավասար է, ասենք x0, x1, ասենք x0-ն հավասար է, ինչպես հիշում ենք, 1-ի, եւ ենթադրենք x1-ն է մեր էլեկտրոնային նամակի կրկնությունների քանակն է։ Ցույց տալիս։ Եվ ենթադրենք մեր h θ x ֆունկցիան հավասար է 0.8-ի։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ x մուտքի դեպքում մեր հիպոթեզի արժեքը, ասում է 0.8, սա նշանակում է 80% հավանականությամբ մեր նամակը, x նամակը սպան է։ Հավանականությունների տեսությունում նաև գրառում են այսպես, որ կարող է ներկայացնենք մեր հիպոթեզը h θ x-ը հավասար է, ինչքան է հավանականությունը, որ y-ը հավասար է 1-ի, տրված մեր x-ը եւ տրված մեր θ պարամետրները։ Քանի որ դասակարգման խնդիրը պետք է y-ը հավասար լինի 0 կամ 1, մենք կարող ենք ասել, որ եթե h θ x-ը մեծը հավասար 0.5-ից, y-ը հավասար է 1-ի։ Այսինքն դասակարգել ենք եւ արժեքը ստացել ենք 1։ Եթե h θ x-ի արժեքը փոքր է 0.5-ից, այն դեպքում y-ը կպայմանավորվենք, որ հավասար է 0-ի։ Եկեք հիշենք մեր սիգմոիդ ֆունկցիան ինչ տեսք ուներ։ Զամբողջինք կետում, պաստորան այսպես բարձանում էր և ծկտում էր 1-ի։ Պաստորան ինչ է ստացվում, որ jz ֆունկցիա, սիգմոիդ ֆունկցիայի արժեքը մեծ է 0.5-ից, եթե z-ը մեծ է հավասար 0-ից։ Նշանակում է,
Այս մեր ֆունկցիան ընդունում է այս արժեքները, ամբողջինից մեծը։ Եվ հակառակը, նույնպես ճիշտ է, ասենք որ g-ը ֆունկցիան փոքր է ամբողջինից, եթե z-ը փոքր է 0-ից։ Տեսնում ենք, որ բացական z-երի դեպքում մեր g-z ֆունկցիայի արժեքը 0.5-ից փոքր է։ Մենք բերենք օրինակ, ասենք ունենք հետևյալ ուսուցման հավաքածուն, ասենք այսպիսի ուսուցման հավաքածուն ունենք, և մեր h theta x-ը հավասար է g theta 0 գումարած theta 1 x գումարած theta 2 x 2, որտեղ ասենք գտել ենք, որ մեր theta 0-ն հավասար է minus 3, theta 1-ը հավասար է 1, և theta 2-ը հավասար է 1։ Փաստորեն y-ը հավասար է 1, եթե այս արտահայտությունը մեծ է 0-ից։ Այսինքն, եթե այս արտահայտությունը մեծ է 0-ից, մեր g ֆունկցիայի արժեքը կլիներ մեծ 0.5-ից, այդ դեպքում մեր h theta x-ը, եթե մեծ է 0.5-ից, կասենք, որ y-ը հավասար է 1։ Եկ գրենք այն, այսինքն ասում ենք մինուս 3, հիմա տեղադրենք թետաների տեղ իրենց արժեքները, գումարած 1 անգամ x1, գրեմ x1, գումարած x2, մեծ է կամ հավասար 0-ից, եթե այս արժեքը մեծ է 0-ից, ապա կասենք, որ y-ը հավասար է 1-ի։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ եթե տեղափոխություն անենք, ընդամենը կնշանակի, որ մեր x2-ը մեծ է կամ հավասար մինուս x1 գումարած 3։ Եթե ստեղ մեր 3-ն է, 2-ը, 1-ը, այս ֆունկցիան, եթե սա մեր x1-ն է, սա մեր x2-ն է, ունի հետևյալ տեսքը, այս ձևով։ Այս ֆունկցիան ինչ է նշանակում, որ x2-ը մեծ է հավասար մինուս 1 գումարած 3, նշանակում է այստեղի գտնվող բոլոր կետերը, այսինքն ցանկացած կետ, որ այս գծից վեր է գտնվում, ցանկացած կետ, որ վերցնենք, ապա y-ը կասենք, որ հավասար է 1-ի։ Այս գծին ասում են որոշման սահման, անգլերեն decision boundary, և եթե սա որոշվեց, այս գիծը որոշվեց, հետագայում ցանկացած նոր կետ, եթե ավելանա, ասենք 4 նոր կետ է եկել, պետք է որոշենք ինքը ինչ դասակարգում ունի, 1-ը, 1 դասակարգում ունի, թե 0։ Եթե այդ կետը լինի այս գծից աջ կողմում, ապա մենք կասենք, որ y-ը հավասար է 1 այդ կետի համար, իսկ եթե գտնվում է ներքևում, ապա կասենք, որ նրա համար y-ը հավասար է 0-ի։ Ասենք email էլեկտրոնային նամակի դեպքում այստեղի բոլոր կետերին կասենք, որ spam է, իսկ այստեղի բոլոր կետերին կասենք, որ spam չէ։ Պարզվում է, որ կարող է նաև
մեր որոշման սահմանը լինել ոչ գծային։ Ասենք ենթադրենք, եթե ունենք այսպիսի 4 կետեր, ուսուցման հավաքածուն է մեր, և ենթադրենք մեր հիպոթեզը, հրաշ տետա X-ը, ունի հետևյալ տեսքը, չ, տետա 0, գումարած, տետա 1, X1, գումարած, տետա 2, X2, գումարած, տետա 3, X1 քառակուսի գումարած թետա 4 X2 քառակուսի։ Ուշադրություն դարձնենք, որ փաստորեն մենք օգտագործեցինք X1-ը եւ X2-ը երկու անգամ այստեղ։ Եվ ենթադրենք մեր այս ուսուցման հավաքածուի վրա որոշել ենք թետաները եւ այն դրանք ստացվել են, որ թետա 0-ն հավասար է եղել մինուս 1-ի, այս 2-ը հավասար են եղել 0-ի, և այս 2-ն է հավասար են եղել 1-ի։ Այդ դեպքում Y-ը հավասար կլինի 1, եթե տեղադրենք մեր թետայի արժեքները, կլինի մինուս 1, գումարած x1 քառակուսի գումարած x2 քառակուսի մեծ է կամ հավասար 0-ից։ Եվ եթե ծանոթ եք այս շրջանագծի հավասարությունն է, եւ այն ունի հետեւյալ տեսքը, եւ այս անհավասարությունը, այս նշանը նշանակում է, որ բոլոր կետերը, որոնք գտնվում են շրջանագծից դուրս, x1 առանցքն է ենթադրենք, x2 առանցքն է, փաստորեն բոլոր կետերը, որոնք այս շրջանագծից դուրս են, կասենք, որ y-ը հավասար է 1, իրանց համար, իսկ բոլոր կետերը, որոնք ներսում են, կասենք, որ y-ը հավասար է 0։ Եթե դիտարկենք ավելի բարդ, բարձր կարգի բազմանդամներ, կարող ենք ստանալ ավելի ոլոր մոլոր կորեր, ասենք կարող է ինչ-որ սենց բան ստանանք, այնպես որ պարտադիր չի, որ միշտ մեր համար կլինի սենց սիրուն երկրաչափական պատկերներ։ Մյուս դասին կխոսենք, թե ոնց կարելի է որոշել թետա պարամետրերը մեր ուսուցման տվյալների հիման վրա։ Առայժմ։